Իսկիմ արցանց բիդիգապվինք հայ գետրոնի և հոյիտա Սողոմոն Տեհլիրյան կոմիտեության ներկայացուցիչ դիար Սևակ Քյուպելյանի հետ դեղեկությունները ստանալու համար կորոնա ժահրի պատճառով առաջացած արդագարգ իրավիճակի մասին։ Բարև ձեզ։ Բարև։ Վերջին իրադարձություններ ենք իմանանք, որ Թորոնտոյի հայ գետրոնը ամեն շաբաթ նոր հրապարակումներ կկատարե և ժողովրդին իրազեկ կբահե և ինչ-որ ժողովրդի կողմէ փուռն ընդունելություն կգտնե։ Կարելի է խոսիլ այս մասին։ Անշուշտ, ասկե երկու շաբաթ առաջ հանդիպեցանք մեր գետրոնեն գարկմապիջիչներու հետ, երբ որ ասիվանցության մասին նոր լսեցինք, որ թափանցած է Կանադա, և իրենց հետ խոսակցել է վերջի և կառավարության կողմէ ուղղությունները ստանալեն ետք, հրապարակեցինք երկու հաղորդակցություն։ Առաջին երկու հաղորդակցություններու միջոցով եկանք հայտնելու մեր ժողովրդին, որ մեր գետրոնները փակեն, և նաև դեղեկություններ տվենք հիվանդության մասին, որ ինչպես կրնակ առողջ մնալ և ապահով։ Իսկ երրորդ հրապարակումը։ Իսկ երրորդ հաղորդակցությունը հրապարակեցինք, երբ իմացանք, որ մեր երեց անդամները պետք ունին, անոնք որոնք ընտանեկան բարականեր չունին, որ իրենց գնումները անեն, թեղորայք և ուտեստեղ են, ուրեմն դրամատրեցինք հեռացանի թիվը, որ գրնանք ապվիլ մեզի հետ, և իմելի հասցեմը կամ եշնամագի հասցեմը, որ գրնանք կրել մեզի, որ փոխանցեն ինչ պետք էր ունին, և մեր գամավորները պատրաստ են իրենց օգտագործելու։ Նաև խոսեցանք երեք հայ թեակորդներու հետ, որ սիրահաժարորեն մեզի օգտագործելու պատրաստակամությունը հայտնեցին, և պիտի դրամատրեն տեղերը մեր երեց անդամներում։ Քիչ առաջ, որ խոսեցաք գամավորներու մասին, այս գամավորները ինչ ձևով օգտակար պիտի դառնան մեր երեցներուն։ Ուրեմն ամեն օր գամավորներ պիտի գտնվին գետրոնեն ներս, ժամը 7-ին, մոտավորապես ժամը 10-ը, և այս գամավորները, երբ հրացանները ստանանք մեր երեց անդամներեն, որ պետք ունին ճաշի կամ որևէ մեկ այլ անհրաժեշտ պիտույքներու, ուրեմն այդ երիտասարդները պիտի երթան կամ այդ գամավորները պիտի երթան և քնումները կատարեն և փոխանցեն մեր երեց անդամներին։ Իսկ կալով բետության հրաբարագումներուն նահանկային կամ թաշնակցային կետնի վերա, որոշ նյութական ոժանթագություն գհայտնե մեր երեցներուն և գարիկավորներուն։ Արդյոք այս միջոց են բիդի օգտվի նաև հայ գետրոնը և իհարգին օգտագար բիդի թարնա մեր կաղութին։ Ուրեմն մեր վերջին հաղորդակցության երկրորդ մասով եկանք ասելու, որ արդեն աշխատանքի մեջ ենք այս բոլոր ժանտագությունները ամփոփելու, և մոտ օրեն ձեզի պիտի դրամատրենք բոլոր դեղեկությունները, հեռացանի թիվերը և գայքեչերը, վեբսայթերը։ Շատ շնորհակալ ենք, գիտեմ, որ օրը-օրին արդեն իսկ հետևիք, ինչպես բոլորս, և վերջին իրադարձություններու մասին իրազեկ պիտի պահեք մեր կաղուտը ուժ և գորով ձեզի։ Շնորհակալություն հայ գետրոնի և հայ գետրոնի հարգին տակ գործող բոլոր գազմագերպություններու անունով, մնացեք ապահով։ Սիրելիներ, զրուցեցինք հայ գետրոնի և Հոյիտա Սողոմոն Տեհլիրյան կոմիտեության նախակահ դիար Սևակ Քյուպելյանի հետ։ Մնացեք մեզի հետ։Գիրագի մարդ մեկին համասկային թատերասրահի մեջ դեղի ունեցավ համասկայինի կլացոր մասնաճյուղի քրական հանցնախումբի գազմագերբությամբ թատերակիր մանգավարժ ասկային գործիչ համասկային հիմնադիրներեն Լևոն Շանթի ծննդյան 150-ամյակին նվիրված երեկոն «Մարդն ու գործը», որ ներկայացուց համասկայինի կենտրոնական վարչության անդամ դոկտոր Վիգեն Տյուֆենկճյանը։ Ձեռնարկի ավարտին դեղի ունեցավ Լևոն Շանթի գիսանտրիի գողազերծումը։ Դիտենք մասեր այս նախաձեռնութենեն։ Ով չարթված է, բնականաբար կքաշվի մեջտեղեն, ով հոգնած է կնստի, բայց ադով ոչինչ չի փոխվիր։ Քաշվողներուն դեղը գուքան նորերը, մեկ նստողին դեղը ոտքի գելեն ուրիշները, և եթե այսօր մենք բոլորս ալ քաշվին գասպարեզեն, վաղը հրաբարակ գուքան նոր սերունդը, հին թրոշակը բարձր բահած իր ցերքին, որովհետև անի գայալ ապրիլ պիտի ուզե իր ասկային յանքովը։ Հարկելի ներկաներ, Լևոն Շանթի իմաստալից խոսքով բարի կալուստ կմաղթենք ձեր բոլորին։
Ինչալ եղած լան շանթի մոդեցումները իր վաստակը արժանավորապես քննադելու խնդրին կապակցությամբ կասկածե վեր է, որ հայ ժողովուրդը շանթի մեջ կգտնե քրագանության, մանկավարժության, փիլիսոփայության եւ ասկային ցանկի ոլորտներում մեջ նոր ուղիներ բացող իր մտավորական փայլուն զավակները մեկը։ Հետևաբար, բարդավոր ենք մեր հարքանքի դուրքը ընձայել Լևոն Շանթին եւ այս արդիվ ջշտել իր դեղը հայ քրագանության մեջ։ Ձնունդով արևմտահայ, գազմավորումով արևելահայ եւ եվրոպական բարձրակույն ուսմամբ յուրահատուկ աշխարհայացք ձևավորած Շանթը հայության երկու ճակատներուն վրա եզակի թեմք մնի։ Իտեպ ես այն խոր համոզում ունիմ, որ հայ ժողովուրդի հազարամյակներու պատմությունը ցույց կտա, որ մենք մեր հայրենիքի աշխարհակրական թիրքով, մեր ժողովուրդի գենցաղով, ավանդություններով, սովորույթներով գբատկանինք երկրաքունթի արևելյան գիսուն, իսկ մեր աշխարհանգալման, մեր թավանած մարդկային եւ հասարակական արժեքներուն, ինչպես նաեւ քաղաքական ցկտումներու ներշնչումին հասցեն արևմուտքտե։ Արտի հայ քրագանության մեջ ամբողջովին նորարար մտածողություն մը գբերեր Շանթ, որուն ընկանումը գբանջեր համապատասխան մտային պատրաստություն եւ աներկփայ հանցնարություն։ Բացադրեմ ինչս էլ կուզեմ։ Շիրվանզադեի Վեբերուն եւ Թադերախաղերուն փախումները գհարաճանան բարականերու ֆերմամբ եւ հետեւաբար թյուրամատչելի են կամ նույնիսկ այսօր ժամանակավրեպ։ Շանթի գործերուն հանկույցները իմացական են, բայց մանավանդ այժմիական։ Անոնք գքագվին միայն խորհրդածություններու ջամփով։ Այնտեղ ուր Իսահակյան քնարերկակ մնե, Շանթ խորհրդաբաշտ է։ Եթե Թումանյանի գործերը մեզի հոգեհարազատ ապրումներ կպատկերեն, Շանթ մեզի նորարարություններ կուտա։ Ինք համոզված էր, որ եթե մեր քրականությունը պիտի քոյադևե, ապա քրողը բարդի ընդարձակել իր ստեղծագործության սահմանները ասկայինեն անդին, համամարդկայինը բերելով իբր սադար առաջինին։ Հայ քրականության ապակային մասին Շանթ կպատկամե հետևյալը։ Մեր վաղվան քրականության մեջ ոչ միայն ասկային հատկությունները պետք է խորանան, այլ համամարդկային հագումները պետք է ուժեղնան։ Քրությունը բարձր թրիճք ու լայն հետաքրքրություն ստանալու համար անհրաժեշտ է, որ երկը շոշափե համամարդկային հոգեկան ապրումներ։ Շանթի թիմաստվերը ամբողջապես ներկայացնելու համար հարկ կսկամ նաև անդրադառնալ իր նկարագրեն մի քանի ցայդուն քիձերուն։ Ադոնց մի առաջինը, ինչպես ասվեցավ, եղած է իր աշխատելու կարկաբաղությունը։ Նկարագրի երկրորդ հատկանիշը իր գործնաբաշտությունը եղած է։ Երբ Շանթի միջնեկ որդին Վիքենը իր նշանածին հետ կմահանա երկրորդ համաշխարհային պատերազմին, իրեն ցավակցող աշակերտներուն Շանթ ինք կմխիտարե, հայտնելով, որ կյանքը գրիվ է, հարադև գրիվ, այդպես եղած է միշտ եւ այդպես է այսօր։ Կյանքի բնական վիճակները ոչ թե խաղաղության շրջաններն են, այլ պատերազմի։ Ճշմարտապես ինգած բերդի իշխանուին Թադերախաղեն Քող Վասիլի խոսքը. «Կյանքի իր ճամփով, մահը իր ճամփով»։ Վերջապես Շանթի նկարակրային քիձերեն երրորդը, որ գպապակին մատնանշել եւ որ զիս ամենեն ավելի դպավորած է, ինքնակիդակցության հատկացուցած նախապատվությունն է, անհադին իր սեփական կարողականության եւ անհատական նվաճումներուն վերահասու լալու կարեւորությունը։ Դարձյալ Մուշեղ իշխանի վկայությամբ Շանթը ասաց է. «Համեստ մարդիկը անոնք են, որոնք հոգեկան գարիկը չեն սկար արդակին հենարաններու, որովհետև ներքնաբես գոհացած են։ Եթե գուզեք, փուն հբարտները իրենց արժեքին քիդագից եւ այդ արժեքով գոհացած համեստներն են։ Ինչու հբարտություն պիտի ծախե մեկը, որ ներքին աշխարհ ունի, ներքին հարստությունը, հոգեբես աղքատներն են, որ հբարտանքի ցուցադրական արդարայություններում մեջ գորոնեն իրենց չունեցածը, իրենց ինքնամխիտարությունը»։ Խոսքիս սկիզբը հարց կուտայի, թե ուր է Շանթի դեղը մեր արդի քրագանության մեջ։
ըստ Վասկեն Շուշանյանի, շանտ կգենա մեր ժողովրդի երկու թևերու հանկույցին վրա։ Մեր քրակետներեն ոմանք արևմտահայ են՝ Զաբել Եսայան, Վահան Թեքեյան, ուրիշներ արևելահայ՝ Թումանյան, Իսահակյան։ Շանտ հայ է բարձավես։ Անգրկնելի թեմք մներ շանտ, որին մահեն շուրջ 70 տարիներ անց, այսօր դագավին կշարունակե արինքնել մեզ իր հարաճաբահ մտածողությամբ, իր երգերուն խորհրդաբաշխությամբ և իր մտածումներուն մեր օրյա հնչեղությամբ։ Իս դղակը լուր գնային իրար, ու ամեն մեկը գխորհի ինքնին, որ նոր մեհեր մտարնա անպատճար, երբ ինքնալասնի անոր դարիքին։ Եվ ահա խորհող ժամացույց, հանգիստ է չորստին, կնընչեն բոլոր, միայն ինքն է, որ հանկույց է հանկույց, փողոցներ գանցնի լուր քայլամոլով։ Թառնացա, բայց ալ ուշքին այդ օրեն իմս չեղող հայրենիքս պաշտեցի, ես բադրանքը սիրեցի։ Ինձի համար այն ժամերը թանկ եղան, երբ ներշնչված ստեղծեցի միշտ անքո, բայց անսնուրած ազնիվ թեմքեր սիրեգան, երբ իրական աշխարհին մեջ միշտ թշքո, իդյալի գյանք են երկել ուզեցի, ես բադրանքը սիրեցի։ Բազմիցս մեր համանքին իր ծարայական ներդրումը ունեցած նվիրյալ ընկեր Հակոբ Ճամբազյանի ծերագերտն է Կավիթի մեջ զետեղված Լևոն Շանթի գիսանտրին, որ ալ ավելի կհատկանշվի այն իրողությամբ, որ արվեստագետին օրինակն է, և հարաճիգային պիտի դեղաթրվի Թիֆլիսի մեջ, Հովհաննես Թումանյանի դուն թանգարանեն ներս, Վերնադամ մեջ, ուր կհավաքվեին մեր մեծերը։ Ժամանակեմ է ի վեր, սպասված բահը հասած է։ Թող Լևոն Շանթի գերբարը ներշնչման աղբյուր դառնա, յուրաքանչյուր հայու, ցկտելու լավագույնին, դառնալու առաքինի մարդ, առաքինի հայ, բահելու լեզուն և մշակույթը։ Լևոն Շանթի գիսանտրի կողազերծման եզակի այս վահուն, ի խորոց սրդի շնորհակալության և երախտիքի խոսքս կուզեմ հայտնել համասկային Թորոնտոյի կլացոր մասնաճյուղի վարչության յուրաքանչյուր անդամին, հայ հեղափոխական դաշնակցության Սողոմոն Տելիրյան Գոմիդեին, հայ երիտասարդական Գետրոնի դնորեն Մարմնին, ձեր քաչալերանքին և համագործակցության շնորհիվ է, որ կարելի եղավ այս կարևոր նախաձեռնությունը իր բսագումին հասցնել գադարյալ հաջողությամբ, բոլորիդ վարս կգադար և միասնապար վայելենք հետ այսու ընկեր Լևոն Շանթի գիսանտրին այս երթիքին տակ։ Շնորհակալություն։
Սիրելի հավատավոր հայորդիներ եւ հատկապես Կանադայի հայոց թեմի տարածքի մեջ ապրող հավատացյալներ, հարազատներ։ Ուզեմ իմ խոսքս Եսայի Մարգարեին խոսքով սկսիլ։ Գսե Մարգարեն, քնա ով իմ ժողովուրդս, մդիր քո ներքին սենյակներուդ մեջ, քոցե թուրդ եւ բահմը բահվդե առանցնացիր վարգյամը, մինչեւ որ սրտմդությունը անցնի։ Գարձես Եսայի Մարգարեն այսօր եւս մեզ հետ կխոսի։ Կխոսի այս անգամ մեր հոգևոր եւ աշխարհիկ պետական ղեկավարներու ընդմեջ են ցուցմունքներ դալու, ուղղություններ դալու, ըսելու համար բահմը ձեր դուներու մեջ մնացեք, ուրիշներուն փարիքին համար, բոլորին փարիքին համար բահմը առանցնացեք, փոցեցեք ձեր թուրը եւ ձեր ընտանիքի անդամներուն հետ միասին արժեվորեցեք այն ժամանակը, որ դամ մեջ կդրվի այսօր ձեզի, որպեսի սրտմդությունը անցնի հույսով, որ այս օրերը նեղության, դժվարության օրերը պիտի անցնին։ Այս առիթով առաջին հերթին ես ուզեմ որդիական իմ ագնացանքով շնորհակալություն հայտնել Նորին սուպոզություն դերդեր Արամ առաջին վեհապար հայրապետին, Մեծիդան Գիլիգյո Կաթողիկոսին, որ ամփնական վիճակ ստեղծված համաշխարհային այս տակնաբալից օրերում ինք աղոթագից է մեզի հետ, ինք իր ցուցմունքներով եւ թելադրություններով ուղություն կուտա մեզի, որպեսի մենք ըստ այնմ մեր թեմերու մեջ, մեր եկեղեցներու մեջ, մեր ժողովրդին հետ կործենք, ծառայենք եւ գաբի մեջ ըլանք։ Թող Աստված վեհապար հայրապետին երկար եւ քաջարող կյանք պարգևե եւ մեր եկեղեցին անսասան բահե ու պայծառացնե։ Ուզեմ նաեւ հիշեցնել սիրելի հավատացյալներ, սիրելի հարազատներ, երկար ժամանակի ի վեր մենք թիմադեդրի ջամպով, գայքեչի ջամպով, լսադեսողական միջոցներով գաբի մեջ ենք ձեզի հետ։ Մանավանդ մեծ պահքի շրջանին ամենօրյա առիթներ ստեղծեցինք, Նարեգյան աղոտներ ձեզի հետ բաժնելու, հոգևոր խորհրդածություններ ձեզի հետ բաժնելու, սուբկրոտ սերդողություն, հոգևոր պատկամներ, այս բոլորը միջոցներ եղան ու պիտի շարունակվին ըլլալ ձեզի հետ գաբի մեջ ըլլալու։ Դուք այսօր ձեր դուներու մեջ եք առանցնացած, ձեր սենյակներու մեջ եք, ձեր թուրերը կոցած, կսպասեք, որ այս սրտմդությունը անցնի, բայց եղեք միշտ մեզի հետ, գաբի մեջ եղեք մեզի հետ եւ հետեվեցեք մեր արարողություններուն, հետեվեցեք մեր աղոթներուն, հետեվեցեք մեր հոգևոր խորհրդածություններուն, սուբկրոտ սերդողություններուն, որոնց միջոցով մենք իրարու աղոթագից կդառնանք եւ մեր ցայները ավելի ուժեղ լսելի կդարձնենք արփարցիալ եւ ամենապարին Աստված։ Այս իմաստով ես ուզեմ կնահատել մեր բոլոր հոգևոր հայրերը, հոգևորականաց տասը մեր թեմի տարածքի մեջ ծառայող, որոնք
Գշարունակեն իրենց ծառայությունը, գշարունակեն աղոթներ իրենց շուրջ ունենալով նաև սարգավակներ, դպրաստասի անդամներ։ Ձեզի համար գաղոթեն, բոլորիդ համար գաղոթեն, թուգալ իրենց համար աղոթեցեք, որովհետև իրենք պատրաստ են ձեզի ծառայելու, նույնիսկ այս դժվարին օրերում պատրաստ են ձեզի օգնելու, ձեր հոգևոր գարիկներուն խոհացում տալու։ Աստված իրենց առողջ և երկար կյանք պարգևե, և հերու բահե չարը, չարությունը և փորձանքը, և ամեն տեսակի դժվարություն։ Ուզեմ նաև շնորհակալության և գնահատանքի խոսք ասել նաև Կանադայի մեր պետության առաջին հերթին վարչապետին, նահանգապետներուն, քաղաքապետներուն, գիտնականներուն, բժիշկներուն և առողջապահական բնակավարներ ներս ծառայողներուն, հատկապես առաջին քիզի վրա բոլոր ծառայողներուն, որոնք իրենց կյանքը վտանգի տակ գտնեն, որպեսզի ուրիշին օգնեն, ուրիշին կյանքը բերեն, հետևին իրենց ծուցմունքներուն, որպեսզի հաղթահարենք ամեն տեսակի դժվարություն և հատկապես տակաժահ կամ բսակացել ժահրը մեզ միշտ հերու պահելու։ Դագավին ես կուզեմ շնորհակալություն այդել ձեզ սիրելի ժողովուրդ, որ գեհետևիք, որպես հավատարիմ քաղաքացիներ պետության և ղեկավարներու ցուցմունքներուն, և ըստ այն պիտի հաղթահարենք միասին, բոլորս միասին այս դժվար և սրտնության օրերը պիտի անցնին, և հույս և հավատք ունենք, որ մեզ ընդմիշտ պիտի հեռանան։ Կուզեմ նաև անդրադառնալ, որ այսօր մեր դուներում մեջ առանձնացած ավելի ժամանակ ունենք մեր ընտանիքին հետ ըլլալու, մեր զավակներուն հետ ըլլալու, ամուսիններ իրարու հետ ըլլալու։ Ժամանակը շահեցեք, ժամանակը իմաստավորեցեք, չարիքեն փարիք քաղելու մասին մտածեցեք, որովհետև այս ժամանակը միշտ պիտի չունենաք, այսօր ունիք ձեր ընտանիքին հետ ըլլալու ավելի ժամանակ հատկացնելու իրենց, օգտագործեցեք, իմաստավորեցեք և արժևորեցեք, հատկապես մեծերուն, տարեցներուն, երեցներուն հետ կապի մեջ եղեք, օգտակար եղեք, օգնեցեք իրենց։ Այս իմաստով ազգային առաջնորդարանը իր բոլոր եկեղեցիներով պատրաստ է ծառայելու ձեզ, ինչպես միշտ երեք, այսօր և վաղը։ Ազգային առաջնորդարանը բաց է և բնականորեն հասանելի է ձեր խնդրանքներուն, ձեր գարիկներուն, գրնակ հերացայնել, գրնակ ետ շնամագով դիմել, մենք պատրաստ ենք ձեր կողքին ընդալու, ձեզի օգնելու, ձեր կերգարելու և բնականորեն աղոթքով և մեր լսադեսողական միջոցներով միշտ կապի մեջ ենք ձեզի հետ։ Սիրելիներ, այսօր մեր արարողությունները կշարունակվին, մեր բադարակները կշարունակվին, բայց առանց հավատացյալներու, բայց մենք մեր եկեղեցիներու մեջ կտեսնենք, կպատկերացնենք մեր հավատացյալները, ներկայ են, բայց եկեղեցին միայն բադերը չեն, եկեղեցին թուգեք, և ուրախ եմ, որ եկեղեցին նաև ներկա է մեր դուներու մեջ, եկեղեցին դան մեջ է, և պետք է այդպես սկանք, որպեսի այդ գաբը չի գդրվի։ Այսօր ես ուզեմ աղոտքի կարևորությունը շեշտել։ Երեկ մեծ պահոց այն գիրագին էր ոսկյա շղթաներուն, որ գոչվեր թադավորի գիրագի։ Օրվա արագին ընդմեջեն Քրիստոս ցույց կտա, թե ինչպես կարելի է երկնքի արքայության արժանանալ, և բնականորեն արագ մը կպատմե, թադավորի, անիրավ թադավորի մ արագը, այրիկի մը գտիմ է իր թադը տեսնել, մեկը չունի, նյութական այդքան
մեծ հնարավորություններ ունի, բայց այնքան թադավորին գնեղե, գնեղացնե, գտիմե, հարադև առանց սանսանալու, որի վերջո այդ անիրավ թադավորը գլսե իր թադը։ Ինչ ասել գուզե այս արագը, ասել գուզե, որ մենք առանց սանսանալու, հարադև մնայուն պետք է աղոթենք, պետք է քաչալերվինք, որովհետև Քրիստոս եւս հաջախ առանցնության բահեր ապրեցավ, առանցնացավ, երբ պետք զգաց, ավելի զորացավ, աղոթեց, ավելի ամրացուց իր հավատքը նոր խանտով, երանտով շարնագելու իր ծառայությունը։ Նույնպես այս օրերը մենք այնպիսի ժամանակի վերածենք, որ մենք մեզ զորացնենք աղոթքով, հավատքով ամրապնդվինք, որպեսզի գարենանք իսկապես վերանորոգված մեր կյանքը շարնակելու։ Հետևաբար աղոթենք, աղոթքը մարդու և աստծո միջև, ինչպես հայր և զավակ իրարու հետ անգեղծ սրդանց կխոսին, խնդրենք, սրդանց խնդրենք, աղոթենք, հարադև աղոթենք, առանց սանսրանալու աղոթենք և հետևյալ նշանապանը դարձնենք մեր կյանքի նշանապանը, օրը սկսենք հանալիովմը, որ աղոտ կգոչվի, օրը փագենք գղբանքովմը, որ աղոտ կգոչվի, աղոտ կդարձնենք մեր կյանքի մնայուն էական մասը, աղոտկով վերադարձ ապահովելու համար թեպի ճշմարիտը, թեպի իսկականը, թեպի մնայունը, թեպի հավիտենականը, թեպի արժեքավորը, թեպի բացարձակը, թեպի մնայուն հավիտենական սերը, հավիտենական լույսը, թեպի Աստված։ Ահա վասիկ, մեծ պահքը նաև այն հոգևոր ճամփորդությունն է, որ մեզի առիթ ու գուտասրճումով, խոստովանությամբ և ապաշխարությամբ վերադարձի ճամփան բռնելու, վերադառնելու մեր իսկական պարախը, մեր իսկական դունը, մեր երկնավոր հոր դան մեջ իր ներկայությունը ապրելու, իր ներկայությունը զգալու։ Հետևաբար եկեք միասին հաղթահարենք այս դժվար օրերը հավատքով, աղոթքով և վաղվան հույսով։ Եկեք ձեր ցայները իմ ցայներուս միացուցեք և միասին Սուրբ Նարեկացի ցայնին միացնենք և աղոթ մը գարտանք իր Նարեկեն հատված մը, որպեսի Աստված լսե մեզ, գադարե մեր խնդրանքները և այս ժահրը, թակաժահրը, կորոնավայրսը ընդմիշտ հրացնե, որպեսի բոլորսալ շարնագենք մեր բնականոն կյանքը հավիտյանս հավիտենից։ Ամեն։ Քաշապատ ցարցած ես դեսելու հույսով կփակենք մեր այսօրվա հայտակիրը։ Ձեր ծանոցումներուն կամ նվիրադվության համար գրնակ դիմել հետևյալ եջնամագի հասցեին։ Ցտեսություն։